ԱՄՆ-ը պետք կարող էր Rex Tillerson-ը պատրաստվում է այցելել ասիական մի շարք երկրներ՝ Չինաստանի հետ Միացյալ Նահանգների լարված հարաբերությունների ու Հարավային Կորեայի մնացող քաղաքական ճգնաժամի ժամանակաշրջանում։ Այս ընթացքում քննարկվող հիմնական խնդիրը կապված է այս ամսվա սկզբին Ճապոնիա հյուսիսարևելյան ծովային սահմաններում Հյուսիսային Կորեայի կողմից 4 բալիստիկ հրթիռների արձակման հետ։ Փխենյանի բալիստիկ եւ միջուկային հրթիռների սպառնալիքը Tillerson-ի քննարկումների օրակարգում է։ Մենք խորապես մտահոգված ենք այս ծրագրերի շարունակական փորձարկումներով։ Այս ուղղությամբ պետք է գործենք եւ տեսնենք, թե ինչ այլ ընտրանքներ ունենք։ Այս այցի հիմնական նպատակն է քննարկումներ կազմակերպել մեր գործընկերների եւ դաշնակիցների հետ, որոշելու համար, թե ինչպիսի մոտեցում է հարկավոր որդեգրել Հյուսիսային Կորեայի նկատմամբ։ ԱՄՆ-ի պետքարտուղարությունը սակայն ընդգծել է, որ չի պատրաստվում ուղիղ երկխոսություն սկսել հյուսիսկորեական բռնակալ վարչակարգի հետ։ Այն վերահաստատել է, որ Հարավային Կորեայում կտեղադրի հրթիռային պաշտպանողական համակարգ, հայտնի որպես THAAD, որին դեմ է հանդես գալիս Չինաստանը։ Կարծում եմ Հյուսիսային Կորեան զայրացրել է Չինաստանին այս համակարգի տեղակայման անհրաժեշտության ստեղծելու պատճառով։ Եկեք նայենք բուն խնդրի էությանը, այլ ոչ թե դրա դրսևորումներին։ Հյուսիսային Կորեան լուրջ խնդիր է։ Չինաստանում Rex Tillerson-ը նախատեսում է հանդիպումներ ունենալ նախագահի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, քննարկելու երկկողմանի հետաքրքրություն ներկայացնող հարցեր, ներառյալ առևտրային հարաբերությունները։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։